Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ Ադրբեջանի պահանջ Հայաստանի Հանրապետության նկատմամբ չկա, բայց ուրիշ բան կա, սահմանադրություն փոխելու բան, ուրիշ բան կա, եւ սա էլ իրանք հանրային են ասում եւ չեն թաքցնում, ասում են, երբ որ մենք ասում ենք մենք սահմանադրությունը չենք կարող քննարկել ձեզ հետ, դա Հայաստան-Ադրբեջան բանակցությունների թեմա չի, իսկ մենք սա բազմիցս ենք ասել եւ այստեղ էլ կարծեմ ես ասել եմ այս մասին, իրանք ասում են, հա, շատ լավ, դա մենք չենք բանակցում, ուղղակի ձեզ տեղեկացնում ենք, որ եւ չենք պահանջում եւ դա խնդիր չկա, լավ, ձեր ներքին գործն է, ձեր ներքին գործն է, բայց ձեզ տեղեկացնում ենք, որ քանի դեռ ձեր սահմանադրությունը այս ձևակերպումները ունի, մենք չենք պատրաստվում ստորագրել։ Սա իրանք հանրային էլ են ասել դա։ Եւ հիմա մենք սա ընդունում ենք ի գիտություն եւ ասում ենք լավ, ափսոս, բայց նույն ասացի բանում, հա, նախորդիվ ասացի տրամաբանությամբ։ Մենք էլ այդպես շատերն էլ են այլ խնդիրներ կարող են տեսնել, դրա լավագույն լուծումը, հասցեագրումը հենց այս տեքստի, այսինքն համաձայնագրի ստորագրումն է եւ վավերացումն է, որը բոլոր տարընթերցումների վերջ կդրեն եւ այլն։ Ինչևէ, այստեղ մեր պատկերացումները, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության պատկերացումները բաժանվում են իրարից եւ չեն համընկնում։ Եթե համընկնեին, մենք ստորագրած եւ գուցե հուսով եմ արդեն վավերացված էլ կլինեինք համաձայնագիրը։ Ներողություն եմ խնդրում։